Ռուսաստանի ազգանքի, քանի որ Հայաստանի Հանրապետության արտաքին նախարարությունը ուղեց նամակներ Ռուսաստանի կողմին։ Պատասխանը եղավ բավական բարձր մակարդակով, ինչ ապացուցում է, որ ես ճիշտ էի, երբ որ ասում էի, որ դա քաղաքական կրթապատճառներից ելած գործ է, օրինակ այս տարվա հոկտեմբերի 6-ին Մարիա Զախարովան իր բրիֆինգում, Մարիա Զախարովան Ռուսաստանի արտգործ նախարարության պրեսխատվարն է, իր բրիֆինգում հոկտեմբերի 6-ին, երբ որ ինքը պատասխանում է տարբեր հարցերին, սկսած Սիրիայի ճգնաժամից, Ալեպոյի ռմբակոծություններից, Ուկրաինայի խնդիրների, ռուս-ամերիկյան լարված իրավիճակի, միջուկային զենքի, անվտանգության հետ կապված միջուկային զենք և այլն, նաև անդրադարձավ իմ հարցի ու ասեց, որ պատասխանը Ռուսաստանի արտգործ նախարարությունը, ուղղակի Հայաստանի արտգործ նախարարությունը, դու պաշտոնական պատասխան է ես սպասում եմ, բայց ոչ պաշտոնական, ես հանդիպում ունեցել եմ արտգործ նախարարությունում, ինձ ասել են, որ Ռուսաստանը չի փոխել իր կարծիքը, չի փոխում իր կարծիքը, արգելում է մուտքը Ռուսաստանի տարածքը, ու նորից հենվում է նույն օրենքի վրա, նույն հոդվածների վրա, ուրեմն իմ կանխատեսումը, որ ինձ այդ գործը ունի միայն քաղաքական աստար, քաղաքական բնույթ, ստացավ իր հիմնավորումը հենց նրանով, որ այս ձերի բարձր մակարդակի պարձրեց բախում են հարցով ու պատասխանը նույն մնաց, ուրեմն ես ճիշտ է եվ ասում է, որ հենց իմ և իմ կողմից ղեկավարած կենտրոնի գործներությունն է, որ դժգոհություն առաջացրեց Ռուսաստանում, ես իրանք բաց ասում են, որ այո, մենք դուք չեք տալիս, քան որ դուք սպառնալիք եք մեր կայունության կամ անվտանգության, այդ ինչ որ ես էի ասում, ես էի վերում նաև այդ 26-րդ հոդվածի 9-րդ կետը այն օրենքի, ռուսական դաշնային օրենքի, որը կարգավորում է մուտքը և ելքը Ռուսաստան, ընդեղ երկու հոդվածներ կան, որ կապված են մուտքի արգելքների հետ, 26-րդ և 27-րդ հոդվածներ են, ու միակ 26-րդ հոդվածի 9-րդ կետով է, որ քաղաքական դրտապատճառներով, պատճառներով չեն թողնում մուտքը, դա դու գիտեք որն է, ասենք իմ կենտրոնի աշխատանք, համագործակցությունը տարբեր միջազգային կազմակերպությունների հետ, նաև այդ եվրոպական ու նորից եմ կրկնում այս պատասխանը, լավ է, որ ես ստացա պատասխանը, թե ձեզ ասեմ, որ ախեր ես մտավախություն ունեի, որ պատասխաններ չեմ ստանա, բայց այս պատասխանը հետել այս ձևի բարձր մակարդակից ու ձետանից, որ իմ ենթադրությունները ճիշտ էր։ Ուստեղ ես երկու բաների մասից ունեմ խոսել, թե դուք ամսել պատասխանների հաճույքով պատասխանում ձեր հարցերի։ Առաջինը, պարզային քայլերը հասկանալի կարելի է, ես կպաշտպանեմ իմ իրավունքները դատարանում ու պարզեմ, որ կդիմեմ եվրոպական դատարան, այստեղ երկու ասպեկտներ կան, առաջինը իմ հեղինակության հետ կապված, իմ պրոֆեսիոնալ աշխատանքի հետ կապված, դուք գիտեք, ես փորձագետ եմ և հասարակական պոլիտիկ եմ, ունեմ իմիջ, որ թե Հայաստանում նաև արտասահմանում, ու պարզ է, որ Հայաստանի որոշում պարզ է, որ այո խփում է նրան, որովհետև ես այո եվրոպական դատարանում կպաշտպանեմ իմ պատիվը, իմ հեղինակությունը, ու երկրորդը հումանիտար բաղադրիչ, այստեղ կարևոր է հումանիտար բաղադրիչը, քանի որ իմ հայրս ծաղված է Ռուսաստանում, Մոսկվայում, այդ գերեզմանացիալներից մեկում, ու պարզ է, ես իրավունքում եմ այցելել, դա նաև միջազգային խաղի կանոններով հումանիտար իրավունքով է կարգավորվում, բայց այն ամենև ես նաև ունեմ երկրորդը ասելիքը ձեզ, ես խորհուրդ եմ տալիս Հայաստանի ակտիվ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին և փորձագետներին և քաղաքական գործիչներին և հասարակական գործիչներին, առաջին հերթին հասարակական փորձագետների
ովքեր պայքարում են ժողովրդավարական համարտարածքում, ովքեր ընդգծված պրոդեմոկրատական վարքում են, ովքեր պրոեվրոպական վարքում են, բոլորը զգուշ լինեն մուտք գործելու Ռուսաստանը, իմ դեպքը ցույց տվեց, որ քաղաքական պատճառներով կարող են ցույց տալ, դա ավտոմատ նշանակում է, որ Ռուսաստանը ունի սև ցուցակը։ Ու քանի որ Ռուսաստանը դիտարկելություն, երբ որ Միացյալ Նահանգների փրկչի հրատարակում դա, ուրեմն դա քեզ քուշքին է։ Ու վերջին, այդ իմ նախաբանը, դու գիտեք, որ սեպտեմբերի 30-ին Ռուսաստան մուտքը արգելվեց Ուկրաինայի հայտնի լրագրողին, Ռոման Սուշենկոին, ինքնին պարտվեց, որ իրանք չդիմակնեն, բայց իր դեպքում իրանք չարտաքսեցին մարդու հետ Ուկրաինա, ուղղակի ձերբակալեցին ու հիմա գնում է դատական պրոցես այդ մարդու դեմ ուղղված։ Ուրեմն դա նշանակում է, որ Ռուսաստանը ունի ցուցակներ, ոչ միայն ցուցակներ արգելող ուտկոտել Ռուսաստան Եվրոպայի թատրոն գործիչների հետ կապված, Միացյալ Նահանգների նաև հետխորհրդային տարածքում։ Դա է պատճառը, որ ես ապարում եմ, որ ցանկացած մեր գործիչ, որը ուզում է մեկնել Ռուսաստանը, պարտավոր է ուղղակի ճշտել, ցույց տալ ուտկոտել, թե ոչ, Ռոման Սուշենկոյի օրինակը ցույց է տալիս, որ կարող եք ոչ թե արտաքսել, այլ ուղղակի ձերբակալել։